Նայեք ինձ, ինչ բիզնես է առաջարկում էս մարդը։ Հիմա մենք կարենք 15,000 դրամով, ներողություն, բանով։ Վերջը 15,000 ռուբլին համարժեք դրամով կարենք բան 0.6 վաճառենք, թեկուզ յուղը ծաղրում էր մի տառի համար, դեղորայքի համար։ Ձեզնից որևէ մեկը պատրաստ է, ով է պատրաստ, բանը 15,000 ռուբլուն համարժեք դրամով յուղը վրեն 0.6 ձեռք բերի, ով է պատրաստ։ Թող ձեռ բարձրացնի։ Ով է պատրաստ։ Ընդ որում ով ձեռ բարձրացնի։ Էլի կար։ Հա, չէ, չէ, դու վերջը լսի, բայց ոյ ցավը տանեմ, էս ինչ էր։ Բերեմ եւ պետք է առնի։ Դու ջան, ներեք պարոն Փաշինյանին, իր առաջին երկրորդ դասն էր մայրենիից մի քիչ խառնվում է, բայց ոչինչ։ Պարոն Փաշինյան, ձեզ լսող մասան զոմբի է, հաշվել չգիտի, ինքը չի կարա հաշվի 15,000 ռուբլին, ինչքան դրամ է անում, մոտավորապես 75,000 դրամ է անում։ Ես պատրաստ եմ 75,000 դրամով գնել մինիմում 100 հատ, ՎԱԶ 2106 լրիվ նոր։ ՎԱԶ 2106 վաղուց չի արտադրվում, էլի։ Հա։